Ժող ջան, կրկին ողջույն բոլորին։ Այսօր աշխատանքի մեջ ունենք ուրեմն Mitsubishi, ուրեմն էլի կապված բենզինի խնդիրների հետ, որ ձյորգ ա տալի, փրթփրթում ա, կտրտում ա։ Ուրեմն արդեն հանել եմ ֆորսունկաները։ Տեղի ա ունենում հիմա ասեղների լվացման պրոցեսը։ Հեղուկի գույնը արդեն փոխվել ա։ Հիմա պրոցեսը վերջանա, տեղադրեմ ստենդի վրա ու միանամ ձեզ։ Ուրեմն տեսեք, Ժող ջան, հասանք վերջի ցիկլին։ Ուզում եմ արդեն անջատեմ ստենդը, որտեվ սրանից ավել էլ չենք կարող ստանանք, պրինցիպի կարիքն էլ չկա։ Հեսա 10 վայրկյան էլ թող մաքրվի ու տեսնենք արդյունքը ինչ ստացանք իտոգում։ Մի քիչ ռազբրոս ունենք, բայց կրիտիկական չի։ Տեսնում եք, ամենաառաջինը սկզբում երկրորդն էլ էր, բայց երկրորդը եկավ հավասարվավ երրորդին ու չորրորդին։ Առաջինը մի քանի միլիգրամի բան ունենք։ Ընդամենը 2 միլիգրամի ռազբրոս ունենք, որը որ вообще ոչ մի բան ա։ Լավ դե, լավ եղեք, նման խնդիրների դեպքում համեցեք։ Մինչ հանդիպում։